6 հրաժարական 1 օրում զբաղեցրած պաշտոններից հրաժարվելու մասին են հայտնել տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարը, քնչական կոմիտեի նախագահը, ներքին գործերի նախարարը, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը, պետեկամուտների կոմիտեի նախագահը, բարձրագույն դատական խորհրդի նախագահը։ Վերջինս հրաժարվել է նաև ԲԴԽ անդամությունից։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյանը Facebook-ի իրեջում գրել է, որ դատական համակարգը դուրս է բերել խայտառակ ճգնաժամից։ Ճգնաժամային կառավարմանը սատարելու եւ շատ ծանր, բայց կարևոր պաշտոնն իրեն վստահելու համար նա շնորհակալություն է հայտնել օրենսդիրու գործադիր թևերին վարչապետի գլխավորությամբ, ինչպես նաեւ բարձրագույն դատական խորհրդի նախկին ու ներկա անդամներին։ Անկեղծ հավատում եմ ուժեղ Հայաստանում արդար դատարան ունենալու տեսլականին, տարբեր կարգավիճակներում կշարունակեմ աջակցել այդ մեծագույն երազանքին, ընդգծել է Անդրեասյանը։ Հիշեցնեմ, նա ԲԴԽ նախագահ է ընտրվել 2022 թվականի հոկտեմբերի 7-ին, բարձրագույն դատական խորհրդից արդեն տեղեկացրել են, որ ԲԴԽ նախագահի պարտականությունները վերապահվել են խորհրդի տարիքով ավագ անդամներից Կարեն Թումանյանին, մինչև Թափուր պաշտոնի համալրումը։ Շուրջ 3 տարի պաշտոնավարելուց հետո հրաժարվելով քնչական կոմիտեի նախագահի պաշտոնից Արգիշտի Քյարամյանն էլ ընդգծել է, դա բխում է վերջին շրջանում ընդհանուր իրավապահ համակարգի գործունեության շուրջ ստեղծված իրավիճակից ածանցվող ներքին վերագնահատումներից։ Քնչական կոմիտեում անցկացնելով վերջին խորհրդակցությունը Քյարամյանն անդրադարձել է կառույցի հաջողություններին։ Մենք կարողացել ենք ամբողջությամբ քննել 44-օրյա պատերազմի հետ կապված քրեական գործերը։ Մենք բոլոր ուղղություններով մարակրկիտ քննություն ենք իրականացրել եւ բոլոր ուղություններով արդյունքներ ունենք։ Այդ արդյունքները արտացոլում են մեր նորագույն պատմության կարևորագույն էջի էությունը։ Շնորհակալություն հայտնելով վարչապետին իր նկատմամբ վստահության համար, Քյարամյանը վստահեցրել է, որ ծառայել է Հայաստանին։ Նա հորդորել է գործընկերներին նույն նախանձախնդրությամբ ու նվիրվածությամբ շարունակել ծառայել պետականությանը, կենսագործել կիսատ մնացած ծրագրերը եւ նպաստել Հայաստանի քնչական կոմիտեի շարունակական զարգացմանը։ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանն իր հրաժարականի պատճառներին դեռ չի անդրադարձել։ Ազատման մասին տեղեկությունը լուրերի հետ զրույցում հաստատել են կոմիտեից։ Հիշեցնեմ, Խաչատրյանը կոմիտեում էր 2021-ի սեպտեմբերից։ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը հրաժեշտի տեքստում վստահություն է հայտնել, որ նախարարությունը կշարունակի առաջնորդվել որդեգրված բարձր արժեքներով եւ սկզբունքներով հանուն Հայաստանի հզորացման։ Հսկայածավալ ձեռքբերումները, հանրային վստահության մակարդակի աճը թիմային մեծ աշխատանքի ու բոլորիս հետևողական ջանքերի արդյունքն են, դիմելով գործընկերներին ընդգծել է Ղազարյանը։ Նախարարը շնորհակալություն է հայտնել վարչապետին եւ կառավարությանը համակարգային փոփոխությունների այս փուլում ներքին գործերի նախարարի պատասխանատու պաշտոնն իրեն վստահելու համար։ Պետիեկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը եւս ներկայացնելով աշխատանքից ազատման դիմումը, համատեղ աշխատանքի համար շնորհակալություն է հայտնել վարչապետին, կառավարության անդամներին, ազգային ժողովի բոլոր գործընկերներին, հարկ վճարողներին, պետական եկամուտների կոմիտեի աշխատակիցներին։ Նա համոզմունք է հայտնել, որ պետիեկամուտների կոմիտեի ինստիտուցիոնալ կայացման գործը կշարունակվի։ Բադասյանը պետիեկամուտների կոմիտեի նախագահ էր նշանակվել 2021-ի օգոստոսի 4-ին։ Նոր ճանապարհների կառուցում, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանում, ջրհեղեղ, հայտնելով տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի պաշտոնը թողնելու մասին, Գնել Սանոսյանը թվարկել է պաշտոնավարման 3-ից ավելի տարիների ընթացքում ամենօրյա ռեժիմով հաղթահարած բազմաթիվ հրատապ լուծում պահանջող խնդիրները։ Սանոսյանը եւս շնորհակալություն է հայտնել վարչապետին վստահության եւ հնարավորության, իսկ գործադիր, օրենսդիր, տեղական ինքնակառավարման մարմինների գործընկերներին գործակցության համար։ Նախարարը հույս է հայտնել, որ նախարարության համակարգման ներքո գտնվող կարևորագույն ոլորտներն այսուհետ եւս կկառավարվեն նույնքան սրտացավորեն՝ իշահ Հայաստանի Հանրապետության։ Մուշեղի Սախանյան, Լուրեր։